Իհարկե ես համատական դա չգիտեմ, չգիտեմ, ճիշտ էլ չի որ ես դե լավ, ինչ հաշվում Ադրբեջանի, Ադրբեջանի հրահանգով համանդրական դատարանը Ռոբերտ Քոչարյանի գործը կարճեց։ Ես հարց եմ տալի, կրկնում եմ, Ադրբեջանի հրահանգով կարճեց Ռոբերտ Քոչարյանի գործը։ Այդ երբ որ ձեզ պետք է սենց եք շուրթ տալի, երբ որ ձեզ պետք է նենց եք շուրթ տալիս, շողիկ սպասի, ուրիշներն էլ են ստեղ։ Բայց ես ձեզ ասացի, չէ, չէ, տեսեք, ես ասացի, որ խաղության պայմանագիրը գնալու է սահմանադրական դատարան և սահմանադրական դատարանը ստուգելու է սահմանադրականությունը, որից հետո նրանք այն գալու է ազգային ժողով։ Եվ որտեղ է աստվածի մեջ հող նախապատրաստելու հղում, որ սահմանադրական դատարան, սահմանադրական, այսինքն որ ծավալուն, այսինքն որ 33 էս չլներ, 30 ելներ կամ 50 ելներ, դա բան էր փոխելու։ Եկեք բովանդակությանը, հա, հասկանանք, գնում է սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը կասի չի համապատասխանում, կկանգնենք խնդրի առաջ, ասում քիչ հավանական եմ համար, որտեղ նախապես մենք քննարկել ենք սահմանադրագետների և իրավաբանների հետ, արդյոք խնդիր կարող է լինել, թե չի լինի, որևից հետեղ, որևից է բան փոխելու կարիք և հոսակցություն այս պահի գոյություն չունի։